Olsen. Kes Hasaneli, du Hasaneli. Vitamin Production-ը ներկայացնում է. Բարի երեկո, բարի գալուստ Մոսկվա. Ճագո, արա ինչքան պետք է դու փախած մնաս, արա։ Երբ ես տալու փողերս, հլը ինչ ունես, չունես անի դու արա արդենի է։ Ես 200,000, բայց մնացած 800,000 Էրոգոֆոբիա։ Գիտեք ինչա, վախ գործի գնալուց։ Թույն ֆոբիա է այսինքն։ Անտում ես միտեղ գործի բարձր աշխատավարձով ու չես գնում։ Տնորենը զանգում ասում խիչ ես եկե գործի, ասում ես հիվանդ եմ։ Էրոգոֆոբիա։ Ո՞նց ես։ Լավ եմ, կյանքս ո՞նց է։ Լավ, լավ, լավ։ Ոստի։ Անձնական մտնորություն բան չկա։ Ոչ նորություն, ոչ անձնական, ոչ էլ ոչ մի բան։ Բայց այն տղեն ինչ եղա, որ շփվում էիք։ Ռադար էի, քիթս մեծ էր։ Սանոթացի ընկերուհիս Անժելան, Անժ, Գասպարսա։ Հաճելի է, եթե մենք գնամ, լվացում եմ գնքենք։ Շուտ կգա։ Ճակատդ պաչեց։ Սկեզ մերելի տեղա դրել։ Աղջիկ ջան, էլի վեշերը հավքիր, հետ է գար տուն։ Ծնունդիս օրը չի հիշում։ Արա դե դու էլ հետարքիր տղա ես, հիշվող էլ օրը, սեպտեմբերի 9-ը։ Հունիսի 14։ Ինձ մերա քրքում։ Սենչո ջան։ Հայիչ, ես էլ եմ քեզ մեր քրքում։ Հա, այդ հալը քիչա ինձ հերել ա քրքում։ Ալես ես քեզ շուտ վանց եմ ուզում ասեի, դու վեկալովի երեխա ես, ես իմ ունա քրքը, հորոսա։